Ամերիկյան եւ իրանական ուժերը գիշերը Հորմուզի նեղուցում կրակել են միմյանց վրա։ Արդեն առավոտյան Արաբական Միացյալ Էմիրությունները հայտարարել է, որ Իրանի կողմից օդային հարձակման է ենթարկվել։ Հաղորդվում է վիրավորների մասին։ Ամերիկյան եւ իրանական զինուժի միջև բախումը տեղի է ունենում 2 օր անց այն բանից հետո, երբ Թեհրանը հայտարարեց, որ ուսումնասիրում է պատերազմն ավարտելու վերաբերյալ ամերիկյան վերջին առաջարկը եւ իր տեսակետը կփոխանցի միջնորդ Պակիստանին։ ԱՄՆ պետքարտուղարն ասել է, որ դեռ չեն ստացել Թեհրանի պատասխանը, այն ակնկալում են այսօր։ Մարկո Ռուբիոն հույս է հայտնել, որ պատասխանը լուրջ կլինի եւ սկիզբ կդնի բանակցային լուրջ գործընթացի։ Տեսնենք, թե ինչպիսին կլինի պատասխանը, ասել է նա։ Ընդ որում հասկանալի չէ, թե կողմերից ով է առաջինը կրակել։ Իրանի ռազմական հրամանատարությունը պնդում է, որ ԱՄՆ-ն թիրախավորել է Հորմուզի նեղուցին մոտեցող իրանական նավթատարը եւ մեկ այլ նավ, նաեւ ավիահարվածներ է հասցրել իրանական ափամերձ շրջանների եւ Քեշմ կղզուն։ Ըստ մեհեր գործակալության իրանական առևտրային նավերից մեկին հասցված հարվածից վիրավորվել է 10 նավաստի, 5 մարդ դեռ անհետ կորած է։ Մինչդեռ ըստ ԱՄՆ կենտրոնական հրամանատարության իրանական ուժերն են բազմաթիվ հրթիռներով, անօդաչուներով եւ փոքր նավակներով հարձակվել նեղուցից դուրս եկող ամերիկյան 3 ռազմանավի վրա։ Ամերիկյան ուժերն էլ պատասխանել են եւ վերացրել սպառնալիքները, հարվածել են նաեւ հարձակման համար պատասխանատու իրանական ռազմական օբյեկտներին։ Վաշինգտոնը հայտարարել է, թե իրանական հարձակումից ամերիկյան կողմը չի տուժել։ Իրանի կենտրոնական հրամանատարության խոսնակը սակայն պնդել է, որ իրանական հարվածները զգալի վնաս են պատճառել։ ԱՄՆ-ն եւ նրա դաշնակիցները պետք է իմանան, որ Իրանը վճռականորեն եւ տատանվելու կարձագանքի ցանկացած ագրեսիայի, հայտարարել է նա։ Իրանի արտգործնախարարությունը դատապարտել է ԱՄՆ ռազմածովային ուժերի կողմից իրանական տանկերների վրա հարձակումը։ Դա որակելով մեջբերում եմ ագրեսիվ գործողություններ եւ զինադադարի խախտում։ Արտգործնախարարն էլ ԱՄՆ-ին մեղադրել է դիվանագիտական ջանքերը խարխլելու համար։ Աբբաս Արաղչին սոցցանցում գրել է, որ ամեն անգամ, երբ սեղանին է դրվում հակամարտության դիվանագիտական լուծման առաջարկ, ԱՄՆ-ն ընտրում է ռազմական անխոհեմ արկածախնդրությունը։ Սա կոպիտ ճնշման մարտավարություն է, թե արդյունքն է նրա, որ ինչ-որ մեկը կրկին Միացյալ Նահանգների նախագահին խաբեությամբ տանում է դեպի մեկ այլ ճահիճ։ Անկախ պատճառներից արդյունքը նույնն է՝ իրանցիները երբեք չեն ընկրկում ճնշմանը։ Իրանի խորհրդարանի խոսնակն էլ ծաղրել է ԱՄՆ-ին, հայտարարելով, որ նրանք չկարողացան շահել Իրանի վստահությունը։ Վստահիր ինձ եղբայր գործողությունը փաստացի ձախողվեց։ Հիմա վերադառնանք մեր սովորական կյանքին, սոցցանցում գրել է նա։ Չնայած գիշերային բախումներին Դոնալդ Թրամփը հայտարարել է, որ Իրանի հետ բանակցությունները շատ լավ են ընթանում, իսկ հրադադարը դեռ ուժի մեջ է։ Միաժամանակ ԱՄՆ նախագահը կրկին սպառնացել է լուրջ հետևանքներով, եթե Իրանն արագ չհամաձայնի պատերազմը դադարեցնելու շուրջ։ Նրանք պետք է արագ ստորագրեն այդ համաձայնագիրը։ Բանակցությունները շատ լավ են ընթանում, բայց նրանք պետք է հասկանան, որ եթե դա չստորագրվի, շատ դժվարություններ կունենան։ Ասեմ ձեզ, որ նրանք ավելի շատ են ուզում դա ստորագրել, քան ես։ Դրանից ժամեր առաջ ԱՄՆ նախագահը սոցցանցում Իրանի ղեկավարությանը խելագար էր անվանել, նշելով, թե ցանկանում է, որ Իրանն արագ համաձայնի խաղաղության համաձայնագրին։ Մենք նրան շատ ավելի ուժեղ կհարվածենք ապագայում, եթե շտապ չստորագրեն համաձայնագիրը, կրկին սպառնացել էր նա։ Մերձավոր Արևելքում լարվածության աճի ֆոնին նավթի գինը երեկվա նվազումից հետո այսօր դարձյալ բարձրացել է, հասնելով $97 1 բարելի դիմաց։ Իսկ Իսրայելն այս ընթացքում շարունակել է արևմուտքի կողմից ահաբեկչական ճանաչված Հեզբոլայի դեմ ռազմական գործողությունները Լիբանանի հարավում։ Հաղորդվում է առնվազն 10 զոհի մասին։ Իսրայելական բանակը նաև Լիբանանի մի քանի քաղաքներից հարկադիր տեղահանման հրահանգ է տվել։ Հեզբոլլան իր հերթին հայտարարել է, որ պատասխան հարվածներ է հասցրել իսրայելական բանակին։